Բարև ձեզ, Սփյուռքի, Արցախի և Հայաստանի հարգելի հայեր, սիրելիներս։ Այս հաղորդաշարը մեզ հնարավորություն է տալիս հասկանալ, թե ինչ է կատարվում մեր երկրում, ինչու սովետականությունը քանդվեց, ինչու Հայաստանը հայտնվեց տնտեսական ճգնաժամի մեջ և ոչ մի տարբերակ չեմ տեսնում, հիմա չի երևում, թե ինչպես ենք մենք հաղթելու այս քաղաքական, տնտեսական, այս բոլոր տիպի ճգնաժամերը։ Ես շատ մեկնաբանություն եմ ստացել նախորդ հանդիպումից, շնորհակալություն բոլորին, մի մասը փորձում է ուղղություն տալ, ճիշտ գաղափարներ արտահայտել, որ ես սիրով կօգտագործեմ և հիմա դրամատիկ կասեմ, որոշ քաղաքացիներ անհանգիստ են, թե ինչու եմ ես կրում դիմակ։ Սա բժշկական դիմակ է և ես համարում եմ, որ սա 21-րդ դարի քաղաքացու ճակատագիրն է, մարդիկ շատացել են, հիվանդությունները ևս, բացի կորոնավիրուսից կար, գրիպ, տուբերկուլյոզ, բազմաթիվ հիվանդություններ, որ այս դիմակը կարող է որոշ չափով օգնել, որպես մարդիկ չհիվանդանան։ Բազմաթիվ հիվանդություններ կարող են նորից առաջանալ, մտնում ես մետրո, մի 10 հոգի քո վրա փչում են, ոչ ոք դիմակ չի կրում, նույնպես ավտոբուսների մեջ, ամենտեղ։ Ես ուղղակի զարմանում եմ, թե ինչու մարդիկ չեն ուզում իրենց պաշտպանել կամ շրջապատին չպաշտպանել հիվանդության փոխանցումից։ Ներող կլնենք։ Բայց ես ստացա մի հետաքրքիր առաջարկ Սիրուսից, կարծեմ Անդրանիկ Հակոբյան երևի, որ կճշտեն երևի, ինքը ասում է, որ ինչպես կարող եք դուք ձեր նստած տեղը, ես այնպես հայտարարեցի, որ կարող ենք քայքայել Թուրքիայի և Ադրբեջանի տնտեսությունները։ Անհրաժեշտ պատասխանեմ, որ ես Թուրքիայի հրդեհները ցույց են տալիս, որ դա հնարավոր է, կարելի է տարբեր ձևերով ազդել մարդկանց վրա, երկրների վրա, ճիշտ է, հիմա Էրդողանը սակցում է քրդերի վրա, առանց դատավարության իր հայտարարության հիման վրա, երևի խնդիր ունի քրդերի հետ, ես տեսնում որ խնդիր ունի և մենք պետք է օգտագործենք քրդական ֆակտորը, որպեսզի հասկանանք, թե այս երկու երկրները, Թուրքիա, Ադրբեջան, որոնք ցանկանում են ևս մեկ ցեղասպանություն կախել հայերի գլխին, ինչով կարող են քրդերը մեզ օգտակար լինել, ինչպես կարող ենք քայքայել այդ Թուրքիա կոչող պետությունը և ստանալ անվտանգ բուֆերային գոտի։ Սա ես Անդրանիկին խնդրեմ, եթե ինձ այդ հանդիպիկ բացատրեմ, թե որն էր իմ տարբերություն, գիտեմ, որ ես մեր հաղորդում դիտում եմ և Ադրբեջանում և նոր ինֆորմացիա չտալու համար, ես հանդիպման ժամանակ բացատրեմ, որն էր իմ խնդրի հնարավորությունը։ Չինական ասացված կա, որ ամենաանելանելի վիճակներում գոյություն է առնվազն 16 ելք։ Մենք պետք է գտնենք այդ ելքերը և փորձենք օգտագործել, որպեսզի Հայաստանը դուրս գա տնտեսական ճգնաժամից, այս անհասկանալի վիճակից։ Անհասկանալի վիճակը նանում է կանում իմ տեսակետից, որ մենք ունենք բազմաթիվ հնարավորություններ, օրինակ հերնու ծրագիրը, իմ հելոփկած ծրագիրը, որոնք կարող են Հայաստանին դուրս բերել տնտեսական ճգնաժամից, Հայաստան կարող է բռնել զարգացման ուղի և մի քանի Հայաստան կարող է պահել միայն այս երկու ոլորտները զարգացնելով։ Բայց չգիտես ինչու իշխանությունները դրան դեմ են գնում և երկրում հաստատված է մի այնպիսի կարգ, որտեղ աշխատել հնարավոր չէ։ Շատ գոհ եմ մեկ ընկեր գրել էր, որ մենք կլինենք կենդանի ականներ և բոլորին կպաջենք, իսկապես եթե Հայաստանը չլինելու, մեզ ինչի է պետք այդպիսի աշխարհ առանց Հայաստանի, մենք պետք է լինենք, ապրենք, շարունակենք և ունենանք մեր հայրենիքը։ Ես փորձեմ այսօր որոշ ինֆորմացիա շարունակել ինֆորմացիան, թե ինչպես եղավ սովետականությունը փլուզվեց, դրա հիմնական իմ կարծիքով տեխնիկական պատճառը էլեկտրոնային արտադրության նախարարության գլխավոր տեխնիկական բաժնի վարչության պետ Վալենտին Միխայլիչ Պրալեկոն էր, Տագումով ուկրանացի, իր ասելով, բայց իմ կարծով ինքը այլ ազգեր, ռուս չէր, ինչպես նարեց ու երկիր հետ տապալեց։ Նա ուղղակի էլեկտրոնային արտոնաբերությունը, որը դառնալ էր բոլոր արտոնաբերության, բոլոր ոլորտների համար
բազային ուղղություն, հինարան, ինքը նստեցեց ծանծաղուտի վրա, ես անցյալ անգամ պատմեցի, որ նա մի ցուցանիշ էր մտցրել, մի էլիտոնային արտադրության նախարարությունում, որ պետք է գնա ոսկու խնայողություն, էլեկտրոնային սարքերի մեջ, ոսկին հիմնական մատերիալն է, եթե ոսկու խնայողություն գնա, ուրեմն մինիստրին համոզում էր, որ Բրեժնև շատ գող կլինի, ոսկեն խնայում, մտածում է երկրի մասին, բայց երկիրը տարվում էր դեպի կործանում։ Ասենք Պրալեյկոյի մոտ գտնում իրակաբինում, ես շատ եմ եղել Պրալեյկոյի մոտ, իմ անմիջական ղեկավարն էր, նա նույնիսկ մեր տանը եղել, միասին խորոված ենք արել, Գեղանես գյուղում։ Պրալեյկոն ուներ գաղտնի, սենց պահեստարան, պահեստ, բազմաթիվ, ամբողջ սովետական միության մեջ մշակվող նոր գաղափարները, նոր տեխնոլոգիաները հավաքում են իրեն մոտ եւ իրեն մշտական հյուրներ ակադեմիկոս Եվգենի Վելիխովը, նրանք միասին են աշխատում, եւ հետագայում ես իմացա, որ նրանց հետ աշխատում է նաեւ Ալեք Կալուգինը, այդ հայտնի դավաճանը Պուտինի կողմից հայտարարված, որը հիմա ապրում է, բնակվում է Ամերիկայում, եւ վաճառեց սովետական բոլոր գաղտնիքները, այդ թվում մեր ռեզիդենտուրան, մեր լրտեսական, սովետական լրտեսական ցածը, որ աշխատում էր տարբեր երկրներում։ Պրալեյկոյը ոչ միայն ոսկի խնայողության հաշվին էր կարողանում քանդել էլեկտրոնային արտադրությունը, նա ասեց մի հետաքրքիր բան էր մտածել, բերում էր արտասահմանից հնացած իրենց դարն ապրած տեխնիկան, և ստիպում էր, որ մեր ինստիտուտները զբաղվեն, մշակեն, կազմակերպեն նույն տեխնիկի արտադրությունը։ Այդպես մեր մոտ հայտնվեց մի իտալական հաշիշ մեքենա, պերֆոկարտայով աշխատող, երբ որ արդեն բոլոր անցել են պերսոնալի կոմպյուտերների, նա ստիպում էր, որ մշակեն այդ նախագծեն այդ սարք և կազմակերպեն դրա արտադրությունը։ Իմ ղեկավար Գայրնովը հիանալի ռուս գիտնական, դեմ էր, նույնիսկ պարտքովում այսպեսի խոսք գնաց, որ սա դավադրություն է սովետական արտադրության նկատմամբ, պարտքովում իրեն հայտարարեցին նկատողություն, որ ինքը պարտավոր է մինչև վերջին վինտիկը կրկնել այդ մեքենան։ Մենք մեր լաբորատորիայում հետազոտում ենք դա կոմպլեկտավորող դետալները, տրանզիստորները, չափում պարամետրը, մոտավորապես 95%-ը մենք ունեինք սովետական միությունում արտադրում էին, որ կարելի էր օգտագործել։ Բայց հրաման այդպես էր, ոչ, մինչև վերջի շուրուպը պետք է կրկնել այն, ինչ այնտեղ կա։ 7 տարի աշխատելուց հետո այդ տեխնիկան, էլեկտրոնիկա 70 հավամ տրվեց Հայաստանի, massiv գործան արտադրում էր, ոչ մեկը չարավ, դա արդեն ոչ մեկի պետ չէր, և այդպես գնաց բավականին ժամանակ ծախս, նյութածախս, մարդիկ աշխատեցին, բայց արդյունք չկար։ Այդ ձևով դա էլ սենց դիվերսային մի ձև էր, երբ քեզ բերում են մի հնացած տեխնիկա և ստիպում են այն արտադրել, մինչև ստեղծում ես, նախագծում ես, ասում են տասնակ տարիներ, և պարզում էր, դրանք ոչ մեկի պետք չեն։ Այսպես փոշիացվեց ամբողջ էլեկտրոնային արտադրության գործը։ Ես այն չեմ Պրալեյկո օրինակը բերում, որտեղ կարելի է ցույց տալ, որ 1-2 հոգին բավական էին այդ տարիներին, որ լավ աշխատեին արևմուտքի պատվերով և կարողանային տապալել սովետական այն արտադրությունը, որ 70-ական թվականին արդեն Ամերիկայի մակարդակին էր հասված։ Պրալեյկոն աշխատեց մինիստրում 15 տարի, և այդ 15 տարի մեջ ինքը բերեց, հասցրեց զրական վիճակի։ Ես անցյալ անգամ բացատրեցում էր սարքերը հուսալության տեսակետից, զիջում էին, շատ էին զիջում, աշխատող չէին ուղղակի, որ մեր ամեն ինչ գնաց։ Ես մասնակցել եմ տարբեր տիպի քննարկումների, օրինակ Լենինգրադում կար Վայլի պոլիգոն, Ռժևկա, որտեղ փորձարկումներ են կրում տարբեր սիստեմաներ, ես մասնակցեցի մի անգամ նավի վրա հրանոթի կրակելուց, 4-ը նավաստեղ են զոհվել, և այդ հարցը քննարկում ինչից կարող է լինել։ Ես բացատրեցի, որ դա կարող է լինել ռումբը դուրս գալու մոմենտին ինքը կարող էր պայթել, իր էլեկտրոնիկան շարքից դուրս գար այդ ընթացքում, և պայթունից զոհում են մարդիկ։ Ինձ ուղղակի ասին գեներալ էր ղեկավարը քննարկման,
Պալիգոնի նաչալնիկը հայ գնդապետ էր, ասենց, որ չէ, հնարավոր չէ, դուք սխալում եք, երիտասարդ եք, այնտեղ երևի դիվերսիտ եւ այլ, ծածկեցին գնաց գործը, ինչ կներ, եթե հանկարծ ին վերսան հասներ, եթե վերսան հասներ, ուրեմն սովետական բոլոր տնտանոթերը, որոնք տեղակայված էին Վարշավյան պայմանագրի երկրներում, դրանք պետք էր հետ բերել, վերլուծել, հասկանալ, արտադրություն ստանալ եւ այլ եւ այլ։ Մենք հիմա որ տեսնում ենք Արցախյան մեր պատրիարզում թե ինչա կատարում, ես նկատում եմ, որ շատ տեղերում ռումբերն ընկել, մտել են գետնի տակ, գետնի մեջ, կեսը, բայց չեն պայթել։ Այս այդ նույն անվորակ տեխնիկան էր, որը բերեցին, սաղացրեցին մեր վրա, իհարկե ոչ Սերժը, ոչ Քոչարյանը, ոչ Լեոն Տերփյանը, ոչ էլ Փաշինյանը, դա չեն կարող իմանալ, հասկանալ։ Մեր խորհուրդները նրանք չեն լսում, նրանց տեղ չի հասնում, ու բերեցին, սաղացրեցին, 15,000 մարդ տուժեց զինվոր մեր կողմից։ Ես ամբողջը մեղքը գտնում է բոլոր մեր ղեկավարների վրա, որոնք իմ նման մասնագետին չփորձեցին օգտագործել, ես պատրաստ էի, մենք էլ բոլորը պատրաստ էին, մենք սպասում ենք, որ անկախությունը արդեն եկել է, մենք հնարություն ունենք աշխատելու Հայաստանի համար, ստեղծել ռազմական տեխնիկա, բոլորս էլ ռազմական տեխնիկա մասնագետներ ենք, սովետական միության ռազմական տեխնիկայի ուղղային կենտրոններից էլեկտրոնիկայի մասով համենայն դեպս գտնում էր Հայաստանում, չօգտագործվեցինք։ Ես հետո կասեմ, թե 30 տարի ինչ էին անում մեր ղեկավարները եւ այսօր ինչ են անում, ինչու չեն թույլ տալիս, որ Հայաստանը ունի սեփական արտադրություն, արտադրություններ, աշխատատեղերը, երկրի էկոնոմիկան թույլ կտա, որպեսզի մենք արտաքին հարաբերություններում ունենանք պլյուսներ, խոսալ տեղ ունենանք, խոսալ իրավունք ունենանք։ Հիմա ոչինչ չունենք, ամեն ինչ կախված է, կտա մեզ Ֆրանսիան, ինչ որ գումար, Եվրոպան, Ռուսաստանը կօգնի, ինչ որ, մենք սպասում ենք իրանց օգնության։ Նույնիսկ սահմաններ պահելու համար հույսը դրել ենք ռուսների վրա, դա երբեք չի կարանել, մենք պետք է մեր ուժերով դա կազմակերպենք, որովհետև բոլորս հիշում ենք 1916 թվականին, մինչև 18-ը հայ-ռուսական համատեղ զորագնդեր ազատագրել էին Արևմտյան Հայաստանը, մտել էին Վան, հետո եղավ ռևոլյուցիա եւ բոլոր ռուսները գնացին, մենք մնացինք մենակ եւ դուժեցինք, մինչեւ հիմա դուժած վիճակում ենք։ Այնեզոր ռուսների մուտքը այստեղ իրենց նպատակներ ունեն, դա ոչ հայանպաստ ուրեմն գործողություններ, ռուսերը իրենց համար աշխատում են, մենք էլ ստիպած ենթարկվում ենք, որտեղ չունենք ոչ արտադրություն, ոչ տնտեսություն, ոչ զենք, սեփական զենքեր եւ այլն։ Ռուսկո քննարկություն, ես որ ասեցի, պրալեկոն բացատրում էր, որ ինքը օգնում է երկրին, ոսկու քննարկություն, ոսկին վալյուտա է, կարելի կուտակել այդ վալյուտան երկիր հզորացնելու համար, սկսվել էր սովետական միությունում, հաց արդեն տալուներով, կտրոններով բաժանվում, խնդիրներ շատ կային։ Այդ դավադրությունը, որ ոսկու քննարկության միջոցով կազմակերպեց նու խոշորագույն մասնագետ, ես կասեմ, պրալեկոն ամենա տիտուլիրնի բաներ, մասնագետներ սովետական միությունում, նա ներկասում էր լավություն։ Նույն ձևով Փաշինյան ներկասում է լավություն, որ իր կապիտուլացիայի հետևանքով 25,000 զինվոր կենդանի մնաց չկործրեցինք։ Այս գաղափարը շատ հնից է գալիս Ստալինյան տարիներին, ռուսերի մոտ այսպիսի մի հետաքրքիր խոսք կար, որ մատնում էին հարևաններին, ինչ որ հանցանքներ էին, դատում էին մարդկանց եւ համարում են, որ դա մեծ լավություն են անում, ռանշե սյաջիշ, ռանշե վիդիշ, այսինքն օգտվում են ու իրանք ավելի շուտ դուրս կան։ Ես հիմա փորձեմ անդադարնալ Վարդենիսում մեր ոստի վրա հարձակմանը, գիշերը 3:45 րոպեին հարձակվեցին, ունեցան զոհեր, վիրավորներ, քնած էին մարդիկ, զինվորները թե չէ, հայտնի չէր։ Այսինքն ես կհիշեմ, հիշատակեմ պրոֆեսոր Սամվել Գևորգյանի հիանալի գյուտը, որը ինքարել էր Հայաստանի սահմանները պաշտպանելու համար։ Ի միջառոց, երբ որ սկսվեց այս անկախությունը, պատրիարզները, մենք սպասում ենք իհարկե, որ մեզ բոլորս կհավաքեն, հնարություն կտան միասին աշխատելու, ստեղծելու զենք, բարձրացնել մեր պաշտպանողությունը, չարեցին։ Ամեն մեկս մեր գործով զբաղվեցին, ես հետո կպասում եմ իմ հետաքրքիր առաջարկությունը, որ
պաշտպանական նշանակության հսկական մի աշխատանք եմ կատարել, մյուս հաղորդման ժամանակ եթե հնարություն տան կբացատրեմ։ Սամուել Գևորգյանը մտածել էր մի սարք, սենսոր, որը, ասենք, մարդու քայլը զգում է 10 կիլոմետրի վրայից, ավելի հեռվից զգում է տեխնիկայի, տանկալի մեքենակ դան շարժումը, որն է իր սարքի ուրեմն աշխատանքի սկզբունքը։ Եվ որ մարդը ոտքը դնում է գետնի վրա, առաջանում են ակուստիկ տատանումներ, նու պարծասած ձայն, այդ ձայնը հողի միջոցով տարածվում է մոտ 4 կիլոմետր վարկյան արագությամբ, օդի մեջ ձայնը տարածվում է 333 մետր վարկյանում, բայց հողի մեջ ավելի արագ է տարածվում։ Եվ որսալով այդ ձայնը կարելի է որոշել, թե ինչ շարժում է տեղի ունում շրջապատում։ Եթե ոտքը հանգիստ է դնում, ուրեմն դա մի ձևի իմպուլս կառաջանա, երբ որ խփելով է գնում կամ քարի է խփում տարբեր, ուրեմն սիգնալներն առաջացնում։ Այդ սիգնալները հնարավոր է իմպուլսային սիգնալներ, հնարավոր է բաժանել Ֆյուրիե շարքի, այսպես կոչված, ստանալ հարմոնիկ տատանումներ, որոնք եւ գրանցում են այդ սարքերը։ Հայաստանում, գիտեմ, Սամվել Գևորգյանը շատ պայքարեց, բանակի հետ խոսեց տարբեր, որ ընդունեն, չընդունեցին այդ սարքերը։ Ես ասեմ, որ ռադարների համակարգը Հայաստանում կար արդեն Հայաստանի արտաշատի ուղեկալում դրված էր Սիրուսի նախագծած կոնստրուկտոր Վլադիմիր Վասիլիս Սայենկո, մեր լավագույն էլեկտրոնիկները, որը օգնեց ինձ արևային էլեկտրոնիկա ևս ստեղծելու մեջ, հիմա նա Հիվանդ Պարկած ինստիտուտով տեղ չկա։ Ուրեմն ստեղծված էր ռադարներ դոպլեր էֆեկտի հիման վրա, որոնք մեկ պուլտից կարողանում էին ղեկավարել, ասենք, տասնյակ ձևի ուղեկալներում տեղադրված էին, եւ բոլոր շարժերը իրանք նկատում էին, ցույց են տալիս մոտենում է, ասենք, մարդը կամ հեռանում է դիրքից, դոպլեր էֆեկտը հնարություն տալիս է, ուրեմն, սիգնալի ընդունելուց պուլտի վրա ամեն ինչ երևում էր։ Դա ցույց տվեց նաեւ ժամանակին, որ կասիգին եկել էր, ցույց տվեցին կասկինին, ասեցին, որ մի նապաստակ անգամ այստեղով չի կարող անցնել աննկատ։ Կասկինը կատակեց, իսկ աղվես, որ լինի, Վալոդյան պատասխան, որ եթե շատ խորաման կաղվես լինի, բյուվարի, կարող է ու անցնի, բայց նա էլ չի անցնի։ Մենք ունենք այդ սիստեմաները, ինչ եղան չի գիտենք, ինչի բանակում տանք չեն օգտագործում, ևս հայտնի չի, ինչու մեր ուղեկալներում դրված չեն, որ բոլոր շարժերը նկատվի, ևս հայտնի չի բոլորը։ Ես ասեմ, որ մենք ունենք մեկ ուրիշ պրոֆեսոր, ֆիզմատ գիտությունների դոկտոր Ստեփան Սահակյանը, որը ավարտել է Մոսկվայի պետական համալսարանի ասպիրանտուրան, ղեկավարը Սամվելիչ Գրիգորյան, ակադեմիկ, ակադեմիկոս, դարձյալ հայ, ամենտեղ մենք հայեր ենք հանդիպելու։ Իր խնդիրը որն էր։ 70-ական թվականներում Ամերիկան եւ Սովետական Միությունը, այո, Չինաստանը փորձարկումներ էին անում ատոմային ռումբի, եւ դա արգելվեց, հետո սկսեցին գաղտնի անել։ Հայտնի է Վիկտոր Համբարձումյանի հայտնի կոչը, որ դադարեցեք ձեր փորձարկումները, դուք երկիրը դուրս կբերեք ուղեցրից, կլինի համաշխարհային կատաստրոֆա, այլ ոչ մի բան չի օգնի։ Եվ համբարձումյան խոսքը շատ կարևոր է, ինքը միջազգային աստղագիտական միության նախագահն էր, և իրեն էլ լսեցին, այդ որոշում կայացած, բայց գաղտնի անում էին այդ փորձարկումները։ Ինչպես կարելի էր որոշել փորձարկում եղել է թե չէ։ Ուրեմն դնում երկու տվիճ, նույն սենսորները, տարբեր տեղերում, ասենք մի հատ Մագադանում, մի հատ, չգիտեմ, Վլադիվաստոկում, և ստանում ես պայթունից առաջացած ակուստիկ տատանումները։ Այդ տատանումները փոր հավաքում են և իրար հետ համատում են, իրանց ֆազային շեղումների, ամպլիտուդային շեղումների միջոցով հնարավոր է ճշգրիտ որոշել պայթուն տեղը։ Եթե Սամվել Գևորգյանը եւ Ստեփան Սահակյանը միավորվեին մեկ ընդհանուր խմբի մեջ, ապա միասին այդ խնդիրը կլուծեին, Սահակյանը իր լուծած խնդիրներով, Սամվելը իր տվիշներով, եւ այդ Վարդենիսի դեպքում քնած ժամանակ անգամ մարդիկ կարող էին որոշել ով է գալիս, նույնիսկ կրակել ճիշտ ուղությամբ։ Այսինքն տեխնիկան, գիտությունը տալիս է բազմաթիվ հնարություններ։ Պետք է օգտագործել, գոնե պետք է լսել մեր գիտնականներին։ Ես մի ուրիշ դեպք պատմեմ, ես արևային տեխնիկա ստեղծեցի դարձյալ ռազմական նպատակներով օգտագործելու համար,
ենթադրում եմ, որ կունենանք Արցախում եւ Հայաստանում կա 350,000 տնտեսություն, 350 տնտեսության մեկ կտանք արևային 20 կիլովատանոց սարքեր, կունենանք 5 ատոմակային չափ լրացուցիչ էներգիա, դա իր հերթին, բայց այդ սարքերը, որոնք պարաբոլիկ մակերույթների հիման վրա են ստեղծվում, իրենք ունեն շատ հիանալի հատկություն։ Պարաբոլան ընդհանրապես իմ սիրած ամենալավ մակերևույթն է, որը կարող է ֆոկուսացնել ռադիո ալիքները, ակուստիկ ալիքները եւ լուսային ալիքները։ Բոլոր կարող են ֆոկուսացնել եւ պատկերացնենք, մենք Հայաստանում ունենք 350,000 նման սարք, որոնք մի 10 րոպեում կարող են վերածվել ռադարների, աշխատել օպտիկական, ակուստիկ եւ էլեկտրոն ռադիո դիապազոններում եւ ցանկացած են սայն կասած նապաստակից բացի աղվեսել չեր անցնի եւ մենք կարող ենք հսկել մեր օթային եւ սամակային տարածքները, ավելին մենք կարող ենք ազդել այդ սարքերի վրա։ Ես ասեմ, որ անօթաչու թռչող սարքերի հիմնական ուրեմն աշխատող մասը իր կամերան է, որը կազմում է PZS մատրիցաների վրա, PZS մատրիցաների արտադրությունը սովետական միությունում արվում էր Պուլսար գործարանում, ես ընկեր ունեի Ալեքսանդր Վետը, Սաշան, մենք գիտենք, որ ուժեղ լույսի ազդեցության տակ դրանք սարքերը ցույց են տալիս։ Պուտինը հաճախ ցուցադրում է իր PZS-ֆետ, ուրեմն լազերային սարքը, որը անօթաչու թռչող սարքերի համար է նախատեսված, եւ անուն արդեն հուշում է, որ նրանք էլ ազդելու են ավելի ուժեղ լույսով, PZS-ֆետ, ավելի շատ լույսով ազդել։ Այսինքն այս հարցով ես 5 անգամ ուղիղ գնացել եմ Պաշտպանության նախարարություն եւ պատմում միայն մեկ դեպք, երբ որ եղա Սերյան Ուղան ժամանակեր իշտ առաջ տեղակալ Արա Նազարյանի մոտ, Արա Նազարյանը ինձ լսեց, չհասկացավ, եսի չեմ ասում, ուղարկեց մի գեներալի մոտ, գեներալը լսեց, էլի ուղարկեց արդեն մի գնդապետի մոտ, ես իրան մանամաս բացատրեցի, որ այս սարքերը հետաքրքիր, անսովորական կարելի կերակուր պատասել, նույնիսկ խորոված անել, բայց անհրաժեշտ դեպքում սա կարող է դառնալ հիանալի ռադար բարձր ճշտության, որով կարելի է ազդել հակառակորդի վրա, տանկի մեքենայի վրա, տանկային էլեկտրոնիկան կարելի մի անգամ շարքից դուրս բերել, եւ նման բաներ։ Ուշադիր լսեց, փայլեց, ուրախացավ, շատ փայլեց դեմքը, ասեց, վերանը բացեց միջև ակահները, ասում մենք կարող ենք նման մի սարք իմ դաչայի համար ունենալ։ Ես բացատրեցի, որ չէ, խռովեցի դուրս եկա, բայց ես պիտի սխալ արեցի, պիտի նույն աստիճանով վերև բարձանայի, հասնեի Սերյան Օհանյանին, բացատրեցի, որ թե ձեր մոտ ովքեր են նստած կարևոր ուրեմն պաշտոններում, մտածում են իրենց դաչայում խորոված սարքելու մասին, բայց ոչ զինվորական տեխնիկան։ Մենք ասեմ, որ մեր բոլոր գիտնականներ, ինժեներները այս ընթացքում միշտ մտածել են, ինչպես օգնել բանակին, ինչպես նոր զենք ստեղծել, ինչպես հակաթույն ստեղծել այն զենքերին, որոնք կային։ Ես վերջերս ինֆորմացիա տարածեց, որ Ղապանում մեկը պիկապի վրա ստեղծել է գրատ տիպի ինքնաշեն զենք, որ բանակը չի ընդունում, ընդհակառակը մարդկանց պատժում են, որ իրանք սխալ ընտրություն են կազմել, չեն ընտրել Փաշինյանը եւ այլն։ Մեծոր այսպեսի վիճակ է մեր Հայաստանում, մենք պետք է կարողանանք ելք գտնենք, դուրս գանք այս վիճակից։ Այստեղ ես հիշատակեմ մեր մյուս մեկնաբանություն գրողին, շատ պատվարժան քաղաքացի, գրում է, որ պետք է հայ գիտնականները, եթե միանան, ուրեմն կբրկեն դրությունը։ Ես համոզված եմ, եթե միանան, եթե իշխանությունները չխանգարեն, եթե իշխանությունները չխառնվեն մեր գործերին, մենք շատ 1-2 տարում, ես պատրաստ եմ ծրագրով, ես իմ ինչ պատով ուրեմն խոստանամ, որ 1-2 տարում կարելի Հայաստանը դուրս բերել տնտեսական լավագույն վիճակի, ստանալ հնարավորություն ազդել միջազգային քաղաքականության վրա եւս, որտեղ մենք լուծում ենք աշխարհի կարևորագույն խնդիրներից մեկը, էկոլոգիական խնդիրը, բացի մեր տնտեսական խնդիրներից, մենք լուծում ենք նաեւ համաշխարհային էկոլոգիական խնդիրները, որոնք շուտով վերածվել են աղետի, եւ պատկերացեք, ով է լուծելու այդ աղետի խնդիրը։ Ես այդ մի հատ բրոշուր ունեմ, որ կոչվում է, որ Արցախը կայանի եւ օրինակ դառնա աշխարհին։ Ես հույս ունեմ, որ հիմա էլ կարելի տանել,
ես Շուշիում փորձեցի սկսել, որ Շուշից սկսվի այս process-ը, հիմա տեսնենք, որ ոնց կլինի եւ կհասնենք Շուշի։ Գիտնականների միությունը իսկապես կարող է շատ օգտակար լինել եւ ասեմ, որ սա նոր գաղափար չէ, սա Պուտին արդեն արել է մի 12-13 տարի առաջ, ստեղծեց ռուսախոս գիտնականների միություն։ Չեք հավատա, բայց ղեկավարը ապյաց հայ, իմ ընկեր պրոֆեսոր Սլավա Սաֆարովն էր։ Ու ազգանի վրա խնդրում եմ չասենց կենտրոնանակ, լրիվ հայ, մաքուր հայ, աշխատում էր Ալֆերովի մոտ, Ժորես Իվանիչ Ալֆերովի մոտ, եւ առաջին անգամ եկավ Հայաստան, իմ ասպիրանտ Սամվել Թադևոսյանի ապանետներ, ուրախացա, որ ինքը հայ է, տեսա, որ Հայաստանում ինչ կա, միշտ լավա չէր առնում իր մոր մայրիկի համար, լավա չէր առնում, մայրիկը մեծ ուրախություն էր ապրում, երբ որ Հայաստանից լավա շենք ստանում էր, հիշում էր երևի, չգիտեմ որտեղից էր եկել Լենինգրադ, Սաֆարը Լենինգրադի ծնունդ էր, ես կապվել եմ Սաֆարովի հետ, ինքը մոտ 100,000 ռուսախոս գիտնականներ միավորված են այդ միության մեջ։ Ինչ կլինի, եթե մեր ընկերոջ խորհրդով մենք էլ ստեղծենք հայ գիտնականների միություն, որը կմիանա նաև այլ ազգության գիտնականներ, որոնք Թուրքիայի դեմ խնդիրներ ունեն, Հունաստան, չգիտեմ, Եգիպտոս, մյուս երկրների, Ֆրանսիա, մյուս գիտնական հավաքենք մեկ ընդհանուր միության մեջ և փորձենք իրենց միջոցով լուծել մեր ազգային խնդիրները, տնտեսական, անվտանգության խնդիրները։ Շատ կարևոր միջոցառում կլինի, ես հիմա մտածում եմ ինչպես միավորվենք Ռուբեն Վարդանյանի եւ Նուբար Աֆյանի հետ, իրենք էլ համարա նույն խնդրին լուծում, մենք միավորվենք մի ընդհանուր գործի մեջ, կարող ենք ասենք ընդհանուրը դիտարկել էկոլոգիական աղետի, ուրեմն աղետից փրկվելու խնդիրը, որը շատ կարևոր աշխարհի համար, անում որի կմիանան բոլոր երկրները, չեն կընդունի այդ Թուրքիայի գիտնականը, եթե այդպես ինքան ես ուղղակի երկար տարիներ գիտության մեջ, ամբողջ տարի կյանքս գիտության մեջ եմ եղել, մի թուրք գիտնականի չեմ հանդիպել, ես կարծում եմ իրենք իրենց բացը լրացում են Գերմանիայից բերված գիտնականներով, մասնագետներով, նույն Ադրբեջանում Ալիևի շուրջ ես համոզված եմ աշխատում են հրեա մասնագետներ եւ այլ մասնագետներ, ինձ խելքը դքան չէր հասնելու, որ այսպես կազմակերպված ձևով հարձակվեն Արցախի վրա։ Բայց այդ գաղափարը շատ կարևոր է եւ մենք փորձենք ուրեմն օգտագործել։ Ինչպես միավորել մեր գիտնականներին։ Հարց. Առաջին հայացքից թվում է, որ կարելի է այդ ամենը անել գիտությունների ազգային ակադեմիայի միջոցով։ Վիկտոր Համբարձումյանի ժամանակ դա լրիվ հնարավոր կներ եւ հենց առաջին տարում Վիկտոր Համբարձումյանը ձեռնամուխ կներ այդ գործին։ Վիկտոր Համբարձումյանը շատ կոպիտ ձևով դուրս շպրտեցին ակադեմիայի համակարգից, Լևոն Տեր-Պետրոսյան դարձ, երբ որ մտածում էին Լևոն Պետրոսյանի տված վնասները, նայում ենք, թե ինչքան տեխնիկա ինքը հանեց Հայաստանից, տեխնիկան հանում է, տեխնիկա հետ դուս է գալիս տեխնոլոգիան, տեխնոլոգիից հետո որակյալ բանվորները, որակյալ բանվորները գնացին Չիլնում, սերնդափոխություն, եւ մենք հայտնում ենք սենց մի ծանր վիճակի մեջ, երբ որ չկան մասնագետներ։ Շատ ծանր իրավիճակ է ստացվում, դա Լևոն Տեր-Պետրոսյանի գործողությունների արդյունքը դարձավ, առաջին հերթին նա Հայաստանը զրկեց Վիկտոր Համբարձումյանին։ Վիկտոր Համբարձումյանին մենք հիշում ենք բոլորս, բոլոր գիտնականները միշտ մտածել են, երազել են, գոնե մեկ անգամ հանդիպել իր հետ, խոսել, տեսել ինչպես է նա մտածում, հավասարվել նրան հնարավոր չէր, բայց ինչ որ ձևով ձգտել իրեն մոտենալ, ես բազմաթիվ անգամ հանդիպում եմ, միասին գործեր ենք արել, ինքը սիրով լսում էր նոր գաղափարները եւ տեսնում էր ինչով կարող է ինք օգտակար լինի, շատ հետաքրքիր։ Բայց վերջում իր բյուրականի աշխատարանի տնօրեն տեղակալ Լյուդվիգ Բաղյանը ինձ պատմեց, որ աշխատանքից հեռացումից հետո ինքը քնում էր խոհանոցում, իրան տվել էին նավթավար, բայց նավթը չէին տվել, Լյուդվիգ ինքն էր ճարում, բերում, միացնում էր, այսպես ծանր վիճակի մեջ։ Վիկտոր Համբարձումյանը 40-ից ավելի խոշոր գիտական ակադեմիաների անդամ էր, ինքը հրաժարվեց գիտությունների ազգային ակադեմիայի պատվավոր
նախագահի պաշտոնից հրաժարվեց ակադեմիկոս լինելու ուրեմն պաշտոն, ասեմ թե դուրս եկավ ակադեմիայից, խռոված դուրս եկավ, որովհետև իրան դուրս չեկավ, ֆադիտաճատի չի, առած գործենա, գիտնակ, ֆադիտաշ գիտնական չէ, ճիշտ ակադեմիկոս կոչում ուներ, բայց նա ընդամենը տնտեսական լավ գործիք էր և գործիչ էր, և ինքը անցավ տնտեսական գործունեության, բոլոր թղթակից անդամներ միանգամից տվեց ակադեմիկոսի կոչումներ, իրեն շուրջ հավաքագրեց մարդկանց, որոնց իրենց երախտապարտ պետք է լինեին, ընդեղ ունենք գիտական գրականության գրախանութ ակադեմիայի մոտ, փակեց, պատկերասարան սարքել կողքը արեստանոց, որտեղ ռամկեք են սարքում հայելի կամ նկար պատվիրողների համար, մի խոսքով ակադեմիան սարքեց մի տնտեսական, չգիտեմ, ինչ-որ միավորի, որտեղ կարելի փող աշխատել, և ավելին առաջացավ, ես հիմա մի ձեզ շատ հետաքրքիր բան կասեմ, որը սենսացիա կլինի շատերի համար, բայց հավատացեք դա այդպես է, ես իմ խոսքերի տերն եմ, ակադեմիան սկսեց փող աշխատել, ակադեմիան նախագահությունը, անձամբ Ռադիկ Մարտիրոսյանը, որտե գիտություն առաջ տանելով, նոր գյուտերով, նոր աշխատանքներ կազմակերպել, ոչ, իրենք սկսեցին փորձաքննությունների ազգային բյուրո կոչված ՊՕԱԿ-ը, պետական ոչ առևտրային կազմակերպությունը, որը տարբեր ուղղություններով հատկապես դատարաններին վաճառում է փորձագիտական եզրակացությունները։ Մեր դառնալով Հայաստանի կոռուպցիոն դատական համակարգի գիտական, չգիտեմ, հենքը հիմքում դրված է փորձագիտությունների ազգային բյուրոյի աշխատանքը։ Ես այդ մասին գրեցի և Ռադիկ Մարտիրոսյանին, և ազգային անվտանգության ծառայությանը, և ոստիկանությանը, որ սենց բանա կատարում, չի կարելի սենց անել, դա միայն, դա չէր, իմ մոտ գտնվում է մեկ այլ փորձագետի եզրակացության հիմա վրա սպիտակում քանդվեց լիֆտերի գործարանը, մեքենաշինական մի հսկայական գործարան, ես նկարը չեմ կերևա թե ցույց կտամ, ես գործարաններ քանդելուց առաջ, սա գործարանի ուրեմն մի տարածք բետոնապատ, նեղ կանաչել չի, խոտ էլ չի բուսնում, քանդեցին փորձագիտական մի եզրակացության հիմա վրա, որը ասում էր, որ երեք մասնաշենքեր է, գործարանը, որը ինը բալանոս շենքեր, որը ես անցյալ անգամ ասել բերածել Բելարուսից, բելարուսներ կառուցեցին հիանալի շենք Հայաստանում, և տարածաշրջան նման շենք գոյություն չուներ, ոչ Թուրքիան, ոչ Իրանում, ոչ Վրաստանում չկար, այդպես եզակի շենքեր, քանդեցին մի շաբաթում հողին հավաստի, երբ որ իրա մեջ դրված էր այնքան տեխնիկա կար այդ գործարանում, որ սենց մեջներում ասել չէր լինի, միայն մեկ կորպուսում 6-ը կամրջակային կրաներ կային, Հայաստանում տենց բան չկա, Հայաստանում լավագույն դեպքում 1-2 տենց կրաներ կան, որ աշխատում են ծանր բեռը տեղափոխելու համար, քանդեցին մի փորձագիտական եզրակացության հիման վրա։ Ես մի գործ եմ ուսումնասիրել փորձագիտական ուրեմն քաղաքացական գործով, դատավոր Ռուբեն Ներսիսյան, ուղղակի եթե ինձ թույլ տան, ասենք այդ գործը վարել, ես ուղղակի իրան կոռուպցիա համար կդատապարտեի 7-12 տարվա ազատազրկման, շատ հետաքրքիր է, մի ամբողջ Հայաստանում կնում է կոռուպցիոն գործ ընդդաց, որի հիմքում ակադեմիան, ակադեմիան պրեզիդենտ Ռադիկ Մարտիրոսյանը ինձ իմ դիմում պատասխանեց, որ մենք ձեզ կպատժենք, մենք ունենք բավարար գործիքակազմ, դուք ուրեմն հաթարում եք ակադեմիայի հեղինակությանը։ Ես պատասխանամա գրեցի, որ ակադեմիայի հեղինակությունը կերևար 44 օրվա պատերազմում, դուք ոչինչ չեք անում, նստած ընդեղ ոչ մի բան չեք անում, խանգարում եք մյուսների աշխատանքները, իմ աշխատանք ես հետո կպատմեմ, ինչպես խանգարեցի, որպեսի արևային տեխնիկ գործարան կառուցվի Հայաստանում, ուղղակի սենց վատաբանում են բոլոր ոչ ջուրայիններին, և փող են աշխատում, գրպանի փողը հանում են իրենց փորձագիտական եզրակացության հիմա վրա, շատ հետաքրքիր ձևա, մի $1000 տալիս ես գրեմ, որ մածունը
սեվա եւ այդ գործը դատարներ հաճիկով ընդունում են գործերը այսինքն երկում երբ որ փաստին ասում ասում լավ է կոռուպցիան վերացած պանման բայց ես չեմ տեսնում օրինակ այս գործում ոչ մի առաջընթաց չտեսա ոչ մի շարժ չտեսա ոչ ացեն ոչ ոստիկանություն իրանց ուղղակի հիտակից չի լսում են այս հասկանում ես իրանք նույն գործի վրա են բոլորը փող են աշխատում ես ասեմ որն է դա վտակը փող աշխատ եթե այդպես փող են աշխատում իրար պաստալով գիտական չի կարող այդ երկրում աշխատել գիտնականը իմ նման մարդիկ չեն ուզում մեղադրվել չեմ ուզում օրենքներ խախտել աշխատում են օրենքի սահմաններում եւ միշտ այդպես է եղել իրանք իրանք փողը կստեղծեն իրանք գյուտերով իրանք աշխատակներով բայց երբ որ կա այդ տիպի փորձագիտական կետում որ քեզ կարող է մեղադրել ասենք մանկապարտության մեջ հաստատել դատարանով ես քեզ դատապարտել 7 տարվա ազատար զրկման որպեսի խլեն քո ձերքի պղնձի ուրեմն հանքը դա սпасելի այդպես եղավ մեր հարգարժան արտասահմանցի ինչի՞ Պողոսեր թե Պողոսյանը հետ դատապարտեցին բանդում մահացավ Եվ վերջացավ, այսինքն ցանկացած գործ դնող մարդ հաշվում է երկրում ինչ կոռուպցիոն համակարգ է գործում։ Նույն ձևով Նուբարաֆյանը մի շաբաթ առաջ ելույթ ունեցավ Պետոս Ղազարյանի մոտ, այլ բողոքեց, որ կոռուպցիան այստեղ մեծ է։ Կոռուպցիայի պայմաններում երկրը չի կարող զարգանալ։ Սա պետք է Նիկոլ Փաշինյանը իր ականջին օղ անել։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում էր, վերջից մի մոմենտ լսեցի, սորաբար չեմ լսում, ջո դատողությունը տնտեսության վերաբերյալ եւ այլն ինչ պետք է անել, ինչ օգուտ, ինչ վնաս։ Ես հիշեցի Կասիգինի եւ էլեկտրոնային արտադրության նախարար Շոկինի հանդիպումը։ Կասիգին տեքստիլի մասնագետ էր, իհարկե էլեկտրոնային արտադրության բանջար հասկանում, ուրեմն մշակել էին Pulsar Institute-ում մշակել էին մինիատյուրնի տրանզիստոր, լուսկու գլխիկի չափով, շատ փոքր, ունիկալ բաներ։ Ես ասեմ, որ էլեկտրոնիկան զարգացավ լամպային էլեկտրոնիկայից, անցավ տրանզիստորային էլեկտրոնիկայի, հետո գնաց միկրո մինիատյուրիզացիա, փոքր էլեմենտերով է սարքում, հետո դարավ գիբրիս սխեմաներ, երբ որ բյուրեղներ հավաքում են մի պլաստինայի վրա, եւ անցանք հիմա մեծ ինտեգրալ սխեմաների, որոնք կարող են մեկ բյուրեղի սահմաններում Կասիգինը ցույց էր տվել, հատուկ տուփով սարքել են կարմիր տուփով, որպես գիտական հաջողություն ներկայացրեցին Կասիգինին, ինքը ասում է շատ զայրացել էր Կասիգինը, որ սա ինչ է կարելի, ես ես այդքան փող եմ տալիս, ես ես այդքան մոտ 3 միլիոն աշխատող եմ պահում, իմ ընկերը հուշեց, որ 3-4 միլիոն էր, չգիտեմ, այդքան քաղաքներ են կառուցում, կառուցել Զելնագրադը, կառուցում են Աբովյան քաղաքը, հատուկ էլեկտրոնային արտադրության համար, Ավի տակո երունդոյ զանիմայցես։ Իր համար դա երունդա է, դրանց հետո գնաց ցանկացած գործ որ ցույց է տալիս, պետք է արդեն մեծ կորպուսների մեջ, օրինակ էլտոն 60 այդ ձեւի մեքենակար, որը մի 2 մետր բարձուն էր, իր մեջ դրմեր միկրո ՎՄ մեքենա, այն ժամանակ վարունուշ հարձակության էլտոն 60, բայց այդ կորպուսի քաշը մի 100 կիլո կներ, որպեսզի ղեկավարները, կոմունիստական ղեկավարները տեստեն, հասկանան, որ ստեղ իսկապես գործ արում, իսկապես ծավալներ կան, եւ դա ցույց են տնում հնայի մեջ, մեկը սարկում էր այդ կորպուսները, տալիս էր հաջողաճառում էր հաջորդում, տես ավելանում էր հնայի ցուցանիշներ եւ այլն։ Այսինքն պրոֆեսիոնալ մասնագետները կարող են միայն որոշել, թե ինչ ուղղությամբ տանեն աշխատակները Հայաստանում եւ տարբեր երկրներում պետք է հասկանան բոլորի տնտեսական քաղաքականությունը եւ ունալ սեփական մեր քաղաքականությունը։ Այդ քաղաքականությունը բնական որ մենք պետք է ունենանք եւ իր վրա է վերցել այդ գործ անել ակադեմիկոս Ռաֆայել Ղազարյանը, ես մասնակցել եմ խորտա այդ քննարկումներին։ Մի քանի քննարկումից հետո Լևոնը ուղղակի արգելեց Լևոն Տեր-Պետրոսը արգելեց այդ աշխատանքները։ Ասում էր ինչ ծրագիր են աշխատում ենք էլի։ Իրան պետք էր ծրագիր չլներ, որ ծրագիրը չէր կարող գրվել, որ պետք է այսքան տեխնիկա արտահանվի, վաճառվի լոմի գնով։ Այդ գործուն միացավ վարչապետ Բագրատյանը,
համարում եմ, որ նա ոչ պակաս լավացան էր, քան Լևոն Տեր-Պետրոսյանը, դեռ չհասկանալով գործից, գտնում էր, որ մենք այս կարտահանենք, բացատրում էր, ես մասնակցել եմ ժողովում, ես ելույթ ունեցա, ասեցի, քանի կիլո երկաթ եք վերել Հայաստան, որ այդքան ջոմար-ջոմար տալիս եք բարձիկներին։ Ինքը շատ զայրացա, որ չեն հասկանում իրենց քաղաքականությունը, ես առաջարկեցի այդ օրը, որ ստեղծենք տեխնիկան, հասցեները տրամադրենք բանվորներին, լաբորատոր սարքաններ տրամադրենք ինժեներներին, կունենանք 100 հազարավոր աշխատատեղեր եւ անպարտելի երկիր։ Ոնց անենք, դա պետական սեփականություն է եւ մենք տեսանք, թե ինչպես այդ պետական սեփականը դուրս գնաց, ինքը դա բացացում էր, որ մենք դրանց փոխարենք բերենք ամերիկյան հաստոցներ, որոնք դույմային համակարգ համակարգ են, ոչ մետրական, որը սովետականներն էին, չէր հասկանում, իհարկե չէր կարող իմանալ, որ բոլոր հաստոցների վրա կան եւ դույմային սանդղակավորում եւ մետրական, դա իր խելքի բան չէ։ Երբ որ հիմա նույն մարդիկ Հրանտ Բակրազյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում են տարբեր գաղափարներ առաջանում, ես ուղղակի զարմանում եմ, չեմ լսում, չեմ հավատում իրանց լեկտիվության այդ աստիճանը, ինչքան կարող մարդ լեկտի լինել, կործանել մի ամբողջ երկիր, տնտեսություն, արտադրություն եւ այսօր նոր գաղափարներով հանդես գալ։ Իսկական լրտեսներ է, որ մենք մեր առաջին գործը պետքա, եթե իրանց չի աջողում դատիտա, չի աջողում դատիտա, գոնե առնվազն պետք է իրանց ձայնազուր կարել, որ այլևս խոսալու իրավունք չունեն։ Ասպարեզը տվեք հայ գիտնականներին, մենք կմիավորենք մեր շարքերում սփյուրքը հայ գիտնականներին, շատ առաջարկություններ կան, դրանք սիրով կաշխատեն։ Եթե Սաֆարովը աշխատի, հիմա ինքը Մարսելի համալսարանի համյունի վարիշներ վերջի անգամ, եթե նա կարողան ռուսերին միավորել, ռուսախոս գիտնականներին, այնտեղ կան եւ շատ հայեր, Սաֆարովից խնդրել, որ խնդրեց, որ ես կապ հաստատեմ Մարսելի հայ համանքի հետ, ես դա փորձեցի մենք Ռաֆի Ալեքսանդրյան միջոցով այդ ստեղծել, այսինքն բոլոր հայերը ուզում են աշխատել Հայաստան համար, մեզ համար այսօր ոչ միայն պատիվի աշխարհ Հայաստանի համար, այլ մենք պետք է թրկենք Հայաստանի պատիվը, Հայաստանը չի կարող զարգանալ Թուրքիայի, Ադրբեջանի զարգացվածության երկրի, մենք բարձ ենք եղել մեր մակարդակով, նշեմ, որ մեր գիտական աշխատանքներ բարձ են գնահատվում նաև Պարսկաստանում, իմ բարեկամ պրոֆեսոր Տարել Հակոբյանը այնտեղ պարսիկների պատվերով տեղադրեց Վիկտոր Համբարձումյանի արձանը Կիսանդրին, նրանք բոլոր խոշորագույն աշխարհի գիտնականների շարքում տեսնում են նաև հայ գիտնականներին, եւ հարգանքի պատվի մեծ ուրեմն ակցիա էր, որ Վիկտոր Համբարձումյանը գտնում է իրանք հատուկ գիտնականների ալեա ունեն, այսինքն պարսիկները եւս գիտության վրա շեշտը տնում են, հույսը տնում են եւ արդյունքների որոշակի հասում են, իրանք ունեն բավական լավ արդյունքներ, մենք չենք անում, մենք գիտնականներին դրել ենք անօգտակար, անիմաստ մարդկանց տեղ, չենք կարողանում օգտագործել, թեկուզ գիտնականները բոլորը պատրաստ են աշխատելու անվճար հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի, շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։ Հաջորդ անգամ ես կպատմեմ արևային տեխնիկայի հերունու և համազասպան ծրագրային այդ ծրագրերը առիցվածը, դա ուղղակի առիցված էր, ինչպես կարելի այդ ծրագրերը Հայաստանում չիրականացնել, երբ որ բոլոր կողմերից սան էր բերում, որ պետք է 30 տարի առաջ մենք սկսել ենք, հիմա աշխարհ նոր է սկսել շարվել, բայց մենք 30 տարի կարող ենք ունենալ արդյունքներ, ես կպատմեմ այդ աշխատանքների մասին։ Շնորհակալություն, տեսություն։